Չինաստանը փակել է բոլոր սահմանները, մեզ էստեղ զորով պահում են, պենց բան չկա։ Էլեն Կարապետյանն ապրում և սովորում է Չինաստանի Շանդուն նահանգի Ցինդաո քաղաքում։ Նա պնդում է, որ չափազանցված է լուրը, թե այդ երկրում մարդիկ փողոց դուրս չեն գալիս, խանութներում էլ սնունդ չկա։ Ես այսօր դուրս եմ եկել, կյանքը նորմալ չինացիների համար, իրենց մոտ միշտ է եղել ամանորից հետո, իրենց ամանորից հետո մի քիչ հանգիստ վիճակ, դրա համար ոչ մի արտասովոր բան չկա։ Հա, մի քիչ-քիչ են մարդիկ, դե ամեն մեկն էլ իր ավտանգության համար է դա անում։ Իմ տանից դուրս գալուց, երբ որ ես դարպասներից դուրս եմ գալիս, չափում են ինձ ջերմաստիճանը։ Երբ որ ես մտնում եմ որևէ տեսակի խանութ, կլինի դա տնտեսական, կլինի դա սննդամթերքի, չափում են ջերմություն։ Դուրս գալուց չափում են ջերմություն։ Միակ խնդիրը պաշտպանիչ դիմակների պակասն է։ Չինաստանի դեղատներում դրանք արագ սպառվում են, իսկ 95%-անոց պաշտպանիչ դիմակները գրեթե անհնար է գտնել։ Լինելու դեպքում էլ 6 անգամ թանկ։ Դա իրականությանը չի համապատասխանում։ Խոսքը Վրաստանի մասին է, այնտեղ կորոնավիրուս չի արձանագրվել։ Տարածված տեղեկությունը սխալ է եղել։ Այս իմաստով անհանգստանալու կարիք չկա, սակայն զգոնությունը կորցնել պետք չէ։ Հայաստանից Վրաստան գնացող ավտոբուսը Բագրատաշենի անցակետում օրեր առաջ կանգնեցրել էին սահմանին կորոնավիրուսի կասկածի պատճառով։ Ուղևորների մեջ եղել են երկու չինացիներ, որոնք ջերմություն են ունեցել։ Սահմանապահները կասկածել են, որ հնարավոր է նրանք վարակված լինեն նոր կորոնավիրուսով։ Սահմանի անցման կետում 3 անգամ ջերմաչափվել են, որևէ ջերմություն, որևէ խնդիր չեն ունեցել։ Երկար ժամանակ եղել են Վրաստանում, նոր են եկել Երևան և այստեղ երկարատև մնալուց հետո վերադարձել են։ Այսինքն, եթե մենք խոսում ենք գաղտնի շրջանի մասին, ապա այն անձիկ, ովքեր որ եկել և վերադարձել են, ամբողջ գաղտնի շրջանը կարելի ասել եղել են Վրաստան և Հայաստանում, և այս պարագայում էլ որևէ խնդիր չեն ունեցել։ Կորոնավիրուսի վարակակիրներն ու զոհերը Չինաստանում ավելանում են ամեն ժամ։ Ամբողջ աշխարհում վարակվածների ընդհանուր թիվն անցել է 6000-ը, մահվան դեպքերը 130-ից ավելի են։ Մահաբեր վիրուսի տարածումը կանխելու համար բազմաթիվ երկրներ, նաև Հայաստանը, սահմանի անցման կետերում ուժեղացրել են հսկողությունը։ Օդանավակայանում կամ սահմանի կլինի օդային, դա թեթամակային, լրացնում են հասցեական քարտեր, որտեղ են գնալու, որտեղ են մնալու, ինչ հասցեում են լինելու, անգամ մեր քաղաքացիները այնքան զգոն են, որ ում հարազատը որ գալիս է, չեն սպասում, ես ասում եմ, գիտեք, այս ռեյսով այսինչ մարդը ժամանելու է։ Վիրուսը փոխանցվում է միայն կենթանի օրգանիզմների միջոցով, հետևաբար Չինաստանից Հայաստան եկող ծառոցները չեն կարող վարակ կրել։ Ավետիս Հարությունյան, Ալբերտ Գալստյան, ժամը լրատվական։